Շնորհակալություն, մեծարգու փոխնախագահ, արգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ. Քոչարյանը սերժական օլիգարխիկ եւ անհաջող փոքրիկ բունտը երեք արձանագրեց իր վերջնական ֆիասկոն. Երեք Հայաստանում ամենալուսաբանված, ամենաիրազեկված ցույցի հնարավոր հանրահավաքի մասին երևի ամենաշատ հրապարակումները մամուլում ունեցած հանրահավաքին մասնակցում էր ընդամենը 4-5 հազար հոգի։ Եվ որքան էլ Ագնեսա Խամոյանը կամ մյուս քոչարանական պատգամավորները պնդեն, թե այդ թիվը իրականում հաստում էր 20-30 միլիոնի և հավաքն այդ իրականում համատիեզերական էր, կարծում եմ դրանից իրականությունը չի փոխվի։ Սիրելի քաղաքացիներ, այդ ֆիասկոն արձանագրվում է նաև նրանով, որ այսօր թալանի փրկության շարժման առաջնորդները, ովքեր չունեն բավարար մարդկային ռեսուրս Երևանում փողոց փակելու համար, ստիպված եղան այդ փողոցը փակել մի նախկին փոխնախարարի պատկանող ինչ-որ մի շինարարական ընկերության բեռնատարներով։ Հասկանում եք, նախկին փոխնախարարը, որ 500 000 դրամ աշխատավարձով չգիտես ինչպես դարձել է շինարարական ընկերության սեփականատեր, իր բեռնատարներն ու բետոնախառնիչներն է ուղարկում քաղաքացիների առաջ փողոց փակելու։ Սա մի յուրատեսակ ցուցադրություն է, սիրելի քաղաքացիներ, թե կոնկրետ ինչի համար են իրենք պայքարում, այսինքն բերել այն գույքը, որը դուք մեզնից պահանջում եք պետականացնել, բերել այդ գույքով ձեր ճանապարհն են փակում։ Եվ քանի պարոն գլխավոր դատախազը այստեղ է, դանդաղում ենք, պարոն գլխավոր դատախազ, թույլ տվեք ասել, որ մեր քաղաքացիների ամենօրյա իմ շփումների արդյունքում հիմնական բողոքը, որ մենք ունենք, ասում են, այո, ճիշտ ուղղության վրա ենք, այո, ճիշտ է ուղղությունը, այո, ապորինի ծագում ունեցող գույքի բռնագանձումը, դա շատ ճիշտ ճանապարհ է և շատ գովելի են այդ գործերը, որ կան, ասում են, բայց դանդաղում ենք։ Ես այս առումով կցանկանամ նաև լսել ձեզ, ու ես ինձ նաև հետաքրքիր է, օրինակ, այդ փոխնախարարը անձամբ անցնում է ապորինի ծագում ունեցող գույքի բռնագանձման օրենքով, թե չէ, որտեղ 500 000 դրամ աշխատավարձ ստացող փոխնախարարը, եթե նման շինարարական ընկերության տերա դարձել, ինձ թվում է, այդտեղ ինչ-որ մի բան ամեն դեպքում կա։ Պարոն Վարդանյանը ասում է, մեր պատգամավորները ընդդիմադիր չեն երթվել։ Մի ուրիշ գործընկեր էլ երեկ ասեց, որ բացի մորուք պահելուց ամեն կերպ փորձում են կրկնել, կրկնօրինակել 2018-ի հեղափոխությունը։ Այս ժողովուրդ ջան, մորուք ո՞նց պահեն, եթե ամեն առավոտ ռազվոտ են կանգնում ու թրաշ կանտովկա է ստուգվում։ Ո՞նց կարան այդ մարդիկ մորուք պահեն։ Կեղծ թեզեր են տարածում, թե իբր գաղտնի քաղաքացիական պայմանագիր խմբակցություն ու կուսակցությունը, իբր գաղտնի բանակցումը ընդդիմության հետ իշխանության փոխանցման մասով, ուրեմն այս ամբյոնից պաշտոնապես հայտարարում եմ, այս թևում նստած պատգամավորների հետ միակ բանը, որ ես պատրաստ եմ բանակցել, դա աշխատասենյակիս համար գնելիք ակվարիումի ձևն ու չափնա, ոնց ուզում են թող հասկանա։ Դրանից ավել բան, նու կարելի է նաև ձկների տեսակի մասին քննարկում ունենալ, բայց ոչ ավելի։ Մի ուրիշ թեզ են գցում ժողովրդի մեջ, մենք դաբրո ունենք։ Սիրելի կամ ոչ այնքան ընդդիմադիր գործիչներ ու առաջնորդներ, Հայաստանի Հանրապետությունում դաբրո տվող միայն մի մարմին կա, մի սուբյեկտ կա, ու այդ մի սուբյեկտը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, ու Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ձեզ ամեն օր առավոտից երեկո ինչ ասես չի տալիս, բացի դաբրոից, ու լույսը բացվում է տալիս, աչքերը փակելուց տալիս, բայց այդ տված դաբրո չի, չշփոթեք հանկարծ ոչ մի պարագայում։ Ու այս ամենից վրդոված, այդ սակավամարտությունից, հասկանեք, միլիոններ է ծախսված այդ ամենի լուսաբանման վրա, միլիոններ է դրած ուղակի, բայց մեկ մարդ չի ավելանում, մարդիկ չեն գալիս, դաբրոն չեն տալիս,
Ուես ամեն ինչից գազազած փորձում են հարվածել քաղաքացիների մեքենաներին, փորձում են հարվածել ոստիկաններին։ Ուրեմն ես ուզում եմ եւս մեկ անգամ, այս անգամ արդեն ազգային ժողովի բարձր ամբիոնից ասել, որ ապրեն մեր ոստիկանները, որ կարողանում են այդ խուլիգանախմբերին զսպել, որ կարողանում են այդ խուլիգանախմբերի հետ վարվել այնպես, ինչպես օրենքն է պահանջում, եւ որ այդ ցույցերը ընդհանրապես ոչ մի կապ չունեն խաղաղ ակցիա կամ խաղաղ հանրահավաք կոչվելու հետ։ Այսքան, շնորհակալություն։ Ագրի գործընկերներ, մտքերի